Միցեմիս չամրդմովիս ախալից ասաբի աճարաշի կովուլեթիս ռայոնիս որսոպլշի մոսախլովաշ ջերկի դա որիաթաս հվածլս դա անպիցաբուլի նակոտեմի գաղուգիտես։ Միցեմս էկոնոմիկի սամրիսրո իսեղ իդիսրո մադգիլո Աճարաշի միցիս չամորդմևիս ախալից ասեբի ամորդմետիտա։ Քոբուլետիս մունիցիպալիտետի սոպլեպշի գվարասա դա ալամբարշի, մունիցիպալիտետիս միեր ջերկի դեմ որիատաս հրված էլ ստարդ անոնեբուլ միցիս նարկոտեպս էկոնոմիտի Ման մոգալակերմա ար մի մարդես սաջարոր հեզտրիս էրոնուն սաղակենտոստը շեսապամիսատ ար մողթա դարեգիստրիրեպա մատ սակութրեպոշի անուշտուն է միցիս նակույաթերպիս։ Հիզաց էրետելս թոպգուլեջի միցիս աղիարեպիս կոմիսիամ սարկութրեպա որիաթա զրված էլս դա ուգանոնա։ Ձլսրի մամապապիսել միցիս նարկվեց ախալի մեզ սարկութրե դամո ուչնդա։ Ադավի խատ է պուլի բանքշի, մելապերի դոկումենտի գավապորում Երդու որձելի ձած։ Մեր էրոցավի պիքրը ծելսունդատ եմ եմ ուշավեպիա, կագիտիս, կամիկիտիս ես միցը։ Արաստորը կապորմ է բուլի խողով, բայո արգան խիլոտուրը դագիչիրվ է։ Ախլդազրդա յուրիստա ասոցիացիա աճարաշի ամպարտիշ ասախեպ ինպորմիր է բուլի է դա թորմետի ոջախի սուպլեպև սասամարդլոշի դայիցավս, դանարչեն էպստի սասամարդլոշի սաչյուլելատ ասլարիանի բաժիս դադաղթիշ ասացլեպլովա Անո մունիցիպալիտետի սակրեպուլոս կոմիսիան թուսխվա ուպլեումուս մորգոնում կաստա պիզիկուր պիրձ է սակութրեպս ուպլեումիս մոցովա, ումելից է որեգիստրերեպուլիս սաջերոր էչի, խոլու մի որեշի աղնիշլությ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 ու Որպցուլ դարիրեպաշի ադանաշա ուլեպս խելի սուպլեպաս իուրիդիուլ դա պիզիկ ուրպ իրթա ուպլեպեպիս դամցուալի անդիկորուպցուլի կավշետիս թամցտոմար է դիորդի բորջանած է։ Անդիկորուպցուլի կմետեպեպի այուցրիվար չասատարեպել Հագիդա թուարը էկոնոմիտի սամինիստրում գլեխեպի սարկութրեպաշի արսեպուլի միցիս նարկոթեպի ամր իտխազեպ ասուղս մեծ խրիարխի կոբալիաս ուծղեպիդան որի դղիզ գանմալուպաշի ուշետ էկոտելոդա։